Ժամանակին Արցախում ոչ հայ բնակչության թիվն ավելի մեծ էր, կազմը ավելի բազմազան։ Արտահոսքը 1990-ականների սկզբին է եղել Արցախյան ազատամարտի տարիներին։ Արցախի իշխանություններն են պայմաններ ստեղծել, որ ազգային փոքրամասնությունների այն ներկայացուցիչները, ովքեր չեն ցանկացել ենթարկվել պատերազմի դժվարություններին, կարողանան Արցախից անվտանգ դուրս գալ, ոմանք սակայն մնացին և դժգոհ չեն։ Որևէ խնդիր չունենք, ունենք նույն իրավունքները, ինչ որ դուք ունեք։ Ազգային փոքրամասնությունների հետ կապված հարցերը կառավարության կառուցվածքային բարեփոխումների արդյունքում հայտնվել են մշակույթի և երիտասարդության հարցերի նախարարության իրավասության տակ։ Աշոտ Սարգսյանը այդ տեղափոխությունից բխող փոփոխություններն է թվարկում։ Նախկինում, որ մենք հիմնականում ուշադրություն ենք դարձնում մենակ օրենսդրության, ինչպես մեր լիազորությունները կար, բայց այսօր նաև մենք ընդգրկվում ենք ավելի շուտ մշակութային ծրագրերի, մեր բաժնի մեջ նաև մշակութային ծրագրեր ենք ներառում, օգնում ենք ազգային փոքրամասնություններին իրագործելու իրենց ծրագրերը։ Մշակույթի և երիտասարդության հարցերի նախարարությունում կայացած հանդիպմանը Արցախում գործող երկու ռուսական և հունական համայնքների ներկայացուցիչներն են մասնակցել, քննարկվել են ընդհանուր իրավիճակին վերաբերող հարցերը, հստակեցվել 2016-ի անելիքները։ Արցախում հունական համայնքը մոտ 2 տասնյակ ընտանիք է ներառում, համայնքը նոր անդամներով չի համալրվում, ավակ սերնդին էլ ժամանակն է հաղթում։ Արցախի հունական գյուղի մեհմանայի վիճակն է մտահոգում ԼՂՀ հայ հունական բարեկամության կենտրոնի նախագահին։ Մեզ հրաշալի է, որ այդտեղ գոնե մի հատ լագեր սարքվի, լագեր պատրաստվի երեխաների համար, որ Հունաստանից մի քանի երեխաներ գան, հանգստանան, գնան, կապ լինի, պետությունը պետության կապ լինի, հունական գյուղը ես ուզում եմ միշտ Ղարաբաղում մնա։ Ճամբարի հետ կապված ծրագիրը կիրագործվի, արդեն 20 տարի է Արցախից են երեխաները Հունաստան հանգստանալու մեկնում, այս համար Արցախում են հույն երեխաներին հյուրընկալելու ամենայն հավանականությամբ մեհմանայում։ Ռուսական համայնքը 180-ից ավելի անդամ ունի, այսօր էլ շարքերը համալրվում են։ Հիմնականում աղջիկներ են գալիս, ամուսնանում են այնտեղ Ռուսաստանում ապրող սպաների հետ և գալիս Արցախ։ Միայն Շուշիում 2 այդպիսի ընտանիք ունենք։ Նախարարության հետ ավելի ակտիվ համագործակցելու առաջարկը Գալինա Սոմովան ողջունում է։ Առաջիկայում ռուսական և հունական համայնքների մասնակցությամբ փառատոն է նախատեսվում։ Ռուսական և հունական համայնքները արդեն տարիների պատմություն ունեն։ Այսօր Արցախում նաև ուկրաինացիներ, վրացիներ և ադրբեջանցիներ են բնակվում։ Համայնքներ ձևավորելու առաջարկը նաև նրանց է ուղղվել։ Նորայր Հովսեփյան, Մերուժան Հայրապետյան, օր